Մակրությունն ու նրանք անոնների պահպանումը յուրաքանչյուրի սպարտկն է ու ինչու չէ նաև դեմքը։ Երբ շրջապատդ մաքուր ու կոկիկ է լինում, դու ինքդ քեզ լավ ես զգում դրանից։ Միևնույն ժամանակ հպարտանում ես քո բակով, փողոցով ու շրջապատով, բայց միշտ չէ, որ այդ ամենը իրականություն է լինում։ Այդ վիճակում է գտնվում Ջիգրաշեն գյուղի իր տարածքով, որի պատճառով գյուղի լիազորի նախաձեռնությամբ անցկացվեց աղբի մաքրման աշխատանքներ։ Գիտեք ոնց, շատ անգամներ սանիտարական վիճակի համար դիմ ներկայացրել էինք շրջանային կամքի օբա, որ իրոք գյուղի սանիտարական վիճակը շատ վատ վիճակում էր։ Մարդիկ մուսերները, աղբերը տեղափոխել են, լցել են արոտավայրերը տարբեր հատվածներում։ Եվ այն դեպքում, երբ որ կան հատուկ փոստեր, որոնք կարելի է փոստը լցնել, ոչ թե ասենք այնտեղը, որտեղ որ անասուններ արածում են, բան։ Եվ շնորհակալություն հայտնենք Կագի Կարսելյանին, որ դիմեցինք այս վերջին մի անգամ էլ, որ սանիտարական վիճակի համար մեզ հարկավոր է էքսկավատոր, որպեսզի այդ աղբերը կուտակենք, բռնանք և տեղափոխենք։ Եվ նա անտարբեր չմնաց մեր ասածին ու այսօր ինքը զանգեց, հրավիրեց ինձ, որ այս էքսկավատորը հետ պայմանավորված է, հատկացրեց էքսկավատորը, որպեսզի այս աշխատանքները կատարենք։ Իրոք շատ անհրաժեշտ է, եղել են դեպքեր, որ անասունները արածել են, ցելոֆան են գերել և մեյուսը և հիվանդ են ցատկել են, բերնոր գյուղացուն ապրուստի միջոց կհամարվի այս հրավատությամբ։ Ինչ ասեմ, լավ աշխատանք է, հիմա մի երկու տեղ արդեն փակել ենք, մի երկու տեղ էլ ունենք, որ գյուղի մեջ կնանք տրանկել, որը որ հնարավոր է մաքրենք, հետագայում էլ մի օր պետք է հատկացնենք աշակերտներով, ծնողներով, ամեն թաղով շապաթորյակի պես կազմակերպենք, որոնք որ ասենք էքսկավատորը չի կարողանում հավաքել, մենք ժողովրդով հավաքենք, տեղափոխենք և հետո հսկողություն սահմանենք, որպեսզի այլևս սպիսի բան չկրկնվի։ Երբ որևէ հյուր այցելում է թե գյուղ, թե քաղաք, առաջինը, որ աչքի է ընկնում, դա շրջապատն է ու իր մաքրությունը։ Ջիգրաշենում ու նրա տարածքներով քայլելիս կարելի է նկատել միայն աղբակույտեր, որը բնակիչները իրենք մաքրելով իրենց տները աղբանոց են դարձրել իրենց իսկ գյուղը։ Ինչպես ասում են գյուղի բնակիչները, միակ մեղավորները իրենք են, ու եթե ամեն մեկը պահպանի իր շրջապատը, նման իրավիճակ չի ստեղծվի։ Գնանք սոր գյուղի սանիտարական վիճակը օրինակի համար շատ վատ է, բոլոր բաներում էլի, ուլիցաներում մեր, լրիվ ինչ որ տեսնիկ այստեղ նույն դրությունն է մյուս ուլիցաների վրա է, հարկավոր է սրանք մաքրել անմիջապես, որպեսզի քանի որ եղանակը պաղ է, շոգը չէ սեղմի, որ հոտը չկա, սատկա չներկան, ամեն զիբիլը կա, և հատ գրել մի տիկետ կա, որ լեսնողին հասնում է 50 լարի շտրաֆ կամ 100 լարի շտրաֆ, որպեսզի մաքրվի այս տերիտորիան, գյուղի համար, բոլորից համար է, ոչ թե մենակ ինձ համար, այլ բոլորի համար էլ, սա կարևոր բան է։ Գյուղի սանիտարական վիճակը շատ վատ է, սա շատ տհաճ է, որ հենց գյուղի սրտում այսպիսի տեղ կա, մարդիկ ինքները իրենք պետք է գիտակցեն, որ այսպիսի բան չի կարելի, սա մեր շրջակա միջավայրն է, սա մեր, մենք ենք այստեղ ապրում, մենք ենք այս օդը շնչում, մեզ համար շատ տհաճ է, ցանկալի է, որ մարդիկ իրենք գիտակցեն, որ այսպիսի բաներ չի կարելի անել։ Գյուղի սանիտարական վիճակը բարելավելու ու աղբից մաքրելու համար իր աջակցությունն է ցուցաբերել նաև Գագիկ Կարսլյանը, որը և միջոցներ և տեխնիկա է հատկացրել գյուղին, իսկ բնակիչները և գյուղի լիազորները իրենց խորին շնորհակալությունը հայտնեցին աջակցելու համար, իսկ առջևում նախատեսվում է ամբողջ գյուղի բնակիչներով մաքրել մնացած տարածքները։